Orange Elephant, քաղաքի 100-ից ավելի մանկական խանութներում, սուպերմարկետներում եւ 15 մասնաճյուղերում, երեխային զարգացնող ներկեր, կտորի, ապակու եւ կերամիկայի համար, տեղամածիկ, գելային ու գնդիկավոր, քայլոն ներկեր, վիտրաժներ եւ օգնող պարագաներ։ Orange Elephant, էկոլոգիապես մաքուր են, պայծառ ու հաճելի, հետքեր չեն թողնում։ Սիրում են նաեւ մեծերը։ Հետևեք մեր ակցիաներին եւ փնտրեք Orange Elephant նշանով բարի գույներով եւ ուրախ ներկերն ու ծեփամածիկն ամենուր։ Հաճախեք նաեւ Orange Elephant Art խմբակ։ Զարգանում ենք զվարճանալով։